30 տարի կերել են այս ժողովրդին, 30 տարի ծծել են ժողովրդի արյունը, Ալիևների հետ քարշ են եկել։ Հարգելի բարեկամներ, ուշագրավ։ Հայաստանի ջարդված ողնաշարը ինչպես խժրեցին հյուսիս հարավ մեգանախագիծը։ Կոմունիկացիոն մեգանախագիծ, որը հիմնովին կփոխեր Հայաստանի տրանսպորտային դեմքը, որը սակայն դարձավ մեգաչարաշահումների կծիկ։ Մեր պետությունը կդառնար Եվրոպան և Ասիան կապող ճանապարհային որակյալ գերարակ կամուրջ, եթե Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին կոռուպցիան չհոշոտեր տրանսպորտային հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի նախագիծը։ Նախորդ տասնամյակում ֆինանսական խոշոր չարաշահումներով, կատարված անորակ աշխատանքով, անպատասխանատու պետական կառավարմամբ ձախողվեց և անդունդի եզրին հասցվեց հյուսիս հարավ մայրուղու ծրագիրը։ Սա պատմություն է այն մասին, թե ինչպես է կոռուպցիան տապալում զարգացման ստրատեգիական ծրագիրը։ Չարաշահումների կծիկը գլորվում է մինչև Սերժ Սարգսյանի եղբայրը, Լևոն Սարգսյանը։ Բարձրաստիճան նախկին պաշտոնյան էր, հարուցված է տասնյակից ավելի քրեական գործ, հարցաքննվել են հազարից ավելի անձինք։ Պետությանը հասցվել է միլիոնավոր դոլարների վնաս։ Հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի կառուցման այս տխուր ընթացքը հանգեցրել էր ծրագրի տապալման, պետությունը նետելով անկարողության փոսի մեջ։ Բայց ահա թունելի վերջում լույս է նշմարվում։ Եվրոպական միությունը պատրաստվում է Հայաստանին տրամադրել 2.6 միլիարդ եվրոյի աջակցություն գրեթե 1 տարվա պետական բյուջեի չափով։ Գումարի զգալի մաս, նվազագույնը 600 միլիոն եվրո, Եվրամիությունը տրամադրում է հյուսիս հարավ ճանապարհի կառուցմանը։ Արդեն հայտնի է, որ եվրոպական աջակցություն ստանալու է Սյունիքի մարզը, ոչ միայն որպես առանձին վարչական միավոր, սոցիալական ծրագրերի տեսքով, այլև որպես հյուսիս հարավի առանցքային տարածք։ Եվրոպական աջակցությամբ նախատեսվում է կառուցել տրանս 4 ընդգրկող արտաշատ ագարակ 346 կիլոմետրանոց ճանապարհի ամենաթանկ և ամենադժվարին հատվածը։ Խոսքը Սիսիան-Քաջարյան ճանապարհի թունելների կամուրջների շինարարության մասին է։ Եվրոպական միության ֆինանսական աջակցությունը մեծ հույսեր է տալիս, որ տասնամյակ անց կիրագործվի Հայաստանի 3-րդ հանրապետության ամենամասշտաբային նախագիծը։ Քաղաքացին կզգա բարձր ստանդարտների ավտոճանապարհով երթևեկելու օգուտները։ Հայաստանի հյուսիսից հարավ ճանապարհը կկրճատվի 10-ից մինչև 5 ժամ, 35-ից 40%-ով կկրճատվի երթևեկության ծախսը։ Նյութի աղբյուրը Ֆակտոր AM։ Ռուսաստանի Դաշնության պետական գործակալությունը աջակցում է Բաքվի տարածքային հավաքություններին։ Ռուսաստանի Դաշնության պետական ՌԻԱ Նովոստի գործակալությունը հուլիսի 26-ի վաղ առավոտյան տարածել է Բաքվի ՊՆ հաղորդագրությունը, ըստ որի Հայաստանի զինված ուժերը Բասարգեչարի շրջանից գնդակոծել են Քելբաջարի շրջանում ադրբեջանական զորքերի դիրքերը։ Ռուսաստանի Դաշնության պետական գործակալությունը կարող է արդարանալ, որ նույնությամբ փոխանցել է Բաքվի հաղորդագրությունը, թեև այդ դեպքում էլ պարտավոր էր փակագծերում նշել, որ խոսքը Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի մասին է։ Օրինակ, հայկական հաղորդագրությունները փոխանցելիս Ռուսաստանի Դաշնության պետական ԶԼՄ-ները նման դեպքերում պարտաճանաչ նշում են ադրբեջանական անվանումները։ Ռուսաստանի Դաշնության պետական գործակալությունը այսպիսով աջակցում է Բաքվի տարածքային հավաքություններին, որոնց մեջ է նաև Սևանի տարածաշրջանը, ինչպես նաև հաստատում է այն պնդումները, որ Բաքվի զինված ներխուժումները Հայաստանի Հանրապետության տարածք տեղի են ունենում Մոսկվայի առաջնորդությամբ։ Հայաստանի տարածքի ադրբեջանական անվանումները կիրառելը պատահականություն կամ լրագրողական բացթողում չեն, առավել ևս Ռուսաստանի Դաշնության պետական գործակալության կողմից։ Ավելի ուշ ՌԻԱ-ն իր լուրից հեռացրել է Բասարգեչարի հատվածը, ցավոք սկրինշոտը չենք պահել։ Ռուսական երկու այլ գործակալություն, Ինտերֆաքսը և ՏԱՍ-ը, իրենց հրապարակումների մեջ նույնպես օգտագործում են Բասարգեչար բառը։ Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը գրել է. Արցախը հազարամյակներով եղել է հայկական և հավերժ կմնա այդպիսին, մեր համազգային կամքի ու ջանքի շնորհիվ։ Ալիևները եկել ու անցել են դարերի թողոբողով։ Հայկական Արցախը միշտ էր մնացել է կանգուն։
Ակնհայտ է, որ Իլհամ Ալիևը իր վերջին հարցազրույցով նպատակ ուներ հերթական անգամ մոլորության մեջ պահելու իր հասարակությանը ու միջազգային լսարանին և կերակրելու ստերով Արցախի վերաբերյալ, մասնավորապես։ Ալիևը հերթական անգամ ճիշտ է, երբ ասում է, որ Ադրբեջանի տարածքում չկա Լեռնային Ղարաբաղ անվանվամբ տարածք։ Այո, Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի տարածքից դուրս է, երբեք չի եղել Ադրբեջանի տարածքում և չի էլ լինելու։ Արցախի կարգավիճակի մասին նրա պնդումները պարզապես ինքնախապեության ու ստախոսության դրսևորումներ են, քանի որ անկախ առկա կորուստներից ու դժվարություններից Արցախի հանրապետությունը գործում է լիարժեքորեն, ինչպես գործում էր նախապատերազմյան ժամանակահատվածում։ Մենք ունենք կայացած պետական ինստիտուտներ ու ատրիբուտներ և դրանք զարգացնելու և ամրապնդելու անկոտրում կամք, իսկ Արցախի ժողովուրդը ու իշխանությունները երբեք չեն ընդունելու Ադրբեջանի կազմում որևէ դեֆակտո կամ դեյուրե կարգավիճակ, և հետևողական պայքարով հասնելու ենք մեր անկախության միջազգային ճանաչմանը։ Ստախոսության հերթական դրսևորում էր նաև այն պնդումը, որ Արցախում այժմ 25,000 բնակիչ կա։ Դա այն դեպքում, երբ շուրջ 115,000-120,000 մարդ է բնակվում Արցախում։ Այստեղ հետաքրքրական է նրա պնդման համատեքստը, քանի որ դրա միջոցով նա խոստովանում ու ընդունում է, որ Արցախի ճակատագիրը ու ապագան կախված է հենց Արցախի բնակչությունից և փորձում է պարզունակ հնարքով կեղծել իրականությունը։ Նա կրկին կեղծում է պատմությունը, արդարացիորեն նշելով, որ ԼՂԻՄ-ը արհեստական միավորում էր, բայց դա ներկայացնում է որպես Ադրբեջանի դեմ քայլ, անտեսելով այն փաստը, որ իրականում հենց հայ ժողովրդին ոչ ոք չի հարցրել Արցախը Ադրբեջանին բռնակցելիս։ Ճշմարտությունը այն է, որ հակամարտությունը մեկնարկել է նախախորհրդային ժամանակաշրջանում, ու անարդար որոշումները կայացվել են խորհրդային առաջին տարիներին, ամբողջությամբ հայաբնակ Արցախի բնակչության կամքին հակառակ։ Հետևաբար, տեղին չէ հակամարտությունը դիտարկել 1988 թվականից ի վեր, և պետք է ընդունել իրավական ու պատմական փաստերը, որ Արցախը 1921 թվականին ոչ միայն բռնակցվել է Ադրբեջանին, այլ նաև այդ ժամանակ ու մինչև ԽՍՀՄ փլուզումը արհեստականորեն ու մեծապես կրճատվել են Լեռնային Ղարաբաղի սահմանները։ Այդ թվում 1928 թվականին ԼՂԻՄ-ը կտրվել է ՀԽՍՀ-ի հետ սահմանից։ Արհեստականորեն փոխվել է ժողովրդագրական պատկերը, տեղի է ունեցել սպիտակ ցեղասպանություն։ Եթե հայերը Արցախում եկվորներ են 19-րդ դարի սկզբից, ապա ում հետ էին պատերազմում Զավթիչ, Փանահ ու Իբրահիմ խաները 18-րդ դարի կեսերին, ովքեր են ջարդել Օսմանյան զորքերին Արցախում 18-րդ դարի սկզբին, ինչ լեզվով են գրված Գանձասարի ու Դադիվանքի միջնադարյան արձանագրությունները, արդյոք կաշառված էին անտիկ ու միջնադարյան օտար երկրացի պատմիչները, հայկական Արցախի մասին վկայելիս, և այլն, և այլն։ Լուսանկարը Հունիս Մեկյան մի միջոցառումից, առաջնագծին մերձակա բնակավայրերի մի խումբ մանուկներ Արցախի հավերժության Արհավաչյան։